ֆինանսների նախարարի առաջնորդը առաջին հերթին հայտարարագրում կես տվյալներն ուտքագրելը կամ տվյալներ թաքցնելը, որոնք պետք է տեղ գտնեին հայտարարագրում, բայց տեղ չեն գտել, ընդ որում, եթե դա հանգեցնում է խոշոր չափերի, ուրեմն տվյալներ չհայտարարագրելով, երկրորդ մասով որակման ենթակա արարք է դա, 444 հոդվածի, որը ծանր հանցագործների շարքին է դասում։ Խոշոր չափն էլ ըստ օրենքի 1 միլիոն դրամ ընդհանրապես գերազանցող գումար է, իսկ մենք արդեն հրապարակված տվյալներից հասկացանք, որ միլիոնավոր դրամների մասին են խոսքը, հետևապես այս հանցակազմը աներկբա առկա է, այսինքն ակնհայտ է, որ ներկայացված հայտարարագրում և կեղծ տվյալներին ենթակառուցված և հայտարարագրման ենթակա տվյալներին թաքցված, բնականաբար այդ գումարն էլ գերազանցում էր Հայաստանի Հանրապետությունում, ուրեմն 1 միլիոն դրամը։ Փողերի լվացման մասով ֆինանսների նախարարի առարկում կարող է լինել նաև փողերի լվացման հանցակազմի հատկանիշներ, հետևյալ օբյեկտիվ կողմի դրսևորմամբ, նախ հանցավոր ճանապարհով ձեռք բերված գույքի փոխակերպում է իրականացվել, կոնվերտացում, որի նպատակն է եղել թաքցնել այդ գույքի իրական ծագումը, տեղաշարժը, իրավունքները, պարտականությունները, հենց թե կուր ջիկոդեր ՍՊ ընկերության հետ կապված, այդ իրավունքների փոխանցումը կեղծ եղանակով ըստեյության կարող է նպատակ հետապնդել, որպեսզի թաքցնեն իրական սեփականատերերին այդ ընկերության, և ըստեյության ակնհայտ է, որ հանցավոր ճանապարհով ձեռք բերված գույքի հետ նման գործողությունների կատարումը փողերի լվացման հանցակազմի հատկանիշներ է պարունակում, իսկ եթե դա կատարում է իշխանական լիազորություններով օժտված անձը, դա ըստ էության առանձնապես ծանր հանցագործության շարքին է դասվում, 6-ից 12 տարի ազատազրկում է այդ հանցագործության համար սպառնում։ Եվ կարող է նաև ապօրինի հարստացման հանցակազմի հատկանիշներ լինել ֆինանսների նախարարի առարկում, որովհետև հայտարարագրում նրա արտացոլած տվյալները պետք է հիմնավորվեն նրա օրինական եկամուտներով, եթե դրանք չեն հիմնավորվում օրինական եկամուտներով և ողջամտորեն չեն արդարացվում դրանով, էականորեն գերազանցում են այդ տվյալները նրա օրինական եկամուտները, իսկ էական է համարվում այսօր քրեական օրենսգրքում ընդհանրապես 3 միլիոն դրամը գերազանցող գումարը, մենք գործ ունենք նաև ապօրինի հարստացման հանցակազմի հետ։ Հետևապես այս 3 առնվազն հանցագործությունների մասով ըստ էության մեր պատկան մարմինները պետք է իրականացնեն քննություն պարզելու համար այս հանցակազմի հատկանիշների առկայությունը կամ բացակայությունը։ Ամենայն դեպքում առևույթ հրապարակված տվյալները խոսում են այն մասին, որ այս գոնե այս 3 հանցակազմերը առկա են։